համաշատ օրվա համար, որ դարձյալ համախմբված այս սուրբ եկեղեցու մեջ մոտեցել ենք Տիրոջ խոսքին, մոտեցել ենք ավետարանին, եւ նաեւ շնորհակալություն հայտնել Թևիս առաջնորդին, երաշխավորներ Մկրտիչ եպիսկոպոս Ռոշյանին, իր այդ մտքի առանձին միասին ունեցանք, որ առաջարկեց, որ այս պատարագը դադիվանքի վերջին վաղահայրը կատարի։ Ամեն, ոգեշնորհ այդ երիկը դադիվանքի վերջին վաղահայրը է հնցնելին է, և ուրեմն խորհրդանշական է այնքանով, որ այս ավետարան, այս մարմին ավետարանը, որ Ռուսի Սուրբ Առաքելոց վանքինն է, ինքը շրջափակում է տեսել է թշնամիների թշնամական վերաբերմունքը, և նաև հասկացել է և զգացել է վանքում շրջափակված մեր զինվորների Անդրանիկի հոգեվիճակը և կարգավիճակը, խորհրդանշական է, որ մեր հայր սուրբը ևս այդ նույն զգացողությունները ունեցել է դադիվանքում, և վստահաբար և ինքը կհասկանա ավետարանին, և ավետարանը իրեն պիտի հասկանա, և շատ մեծ ուրախությամբ ես սիրով այսպես ճանաչեցի Սիրելի բարեկամներ, հայրենիքներ, այսօր մեծ հարության տոնին հաջորդող կիրակիների հերթական հանգրվանին, որը կոչվում է Կարմիր կիրակի, կարծես պատահականության որևէ նշույլ չի թողնում մեզ հասկանալու և մեզ հասկացնելու միայն ապրեստով գաղափար, արյունով փրկություն։ Սեներ, այսօրվա ավետարանի մեջ կար մի հատված, որտեղ խոսում է Քրիստոս մանանեխի հատիկի մասին, երբ հավաքվել էին աշակերտները, պետք է խոսել երկնքի արքայության մասին, որպես օրինակ տվեց մանանեխի հատիկը, ասելով, տեսեք, մանանեխի հատիկը աշխարհի վրա գոյություն ունեցող բոլոր ծերներից ամենափոքրն է, բայց երբ որ դնում ես հողի մեջ, զլարձակում է, մեծանում, մեծ ծառը դառնում, և որի վրա գալիս հանգստանում են թռչունները։ Առաջին հայացքին սա պարզ մեր կյանքի օրինակն է, մեր բուսական կյանքի աշխարհի, երբ որ սերմը դնում ենք հողի մեջ, զլարձակում և ծառ է դառնում և բերք է տալիս։ բայց այլաբանական իմաստով մեր հայրերը մեկնելով ասում են, որ այդ մանանեխի հատիկը Իսուս Քրիստոս է, որ ծառը լինելով հետագայում խաչ, այդ խաչը դրվեց հողի մեջ, թափվեց Տիրոջ արյունը, և փրկություն եղավ ողջ մարդկության համար, և մենք հանգրվանում ենք մեր Տիրոջ Իսուս Քրիստոսի խաղաղության։ Իսկ որն են այդ ճյուղերը, որտեղ որ հանգրվանում են, ինչպես որ ավետարանը ասում, թռչունները, ճյուղերը սիրելիներ, մեր եկեղեցիներն են, որի մեջ ամեն մեկս մեր կյանքում գտնում ենք մեր հանգստությունը, մեր խաղաղությունը։ Եվ մանանեխի հատիկի ծառի օրինակը նաև դարձ է մեզ այդ բան հասկացնելու։ Եթե մենք այսպես մեկությամբ ենք հասկանում այս առաքի խորի մասը, բայց այստեղ կա յուրահատուկ ներազգային մտածում։